Երևանում կտեղադրվի ժողովրդական արտիստ Երվանդ Մանարյանի բրոնզե արձանը, նվիրված դերասանի 100-ամյակին։ Առաջարկը եղել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից։ Նախաձեռնությանն իր աջակցությունն է հայտնել նաև տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ Երվանդ Մանարյանի ստեղծագործական գործունեությունը արժևորելու, հանրահռչակելու, դերասանին ապագա սերունդներին ծանոթացնելու համար հետաքրքիր մոտեցում են որդեգրել նախաձեռնության հեղինակները, արձանի հետ անմիջական շփման հնարավորություն տալով անցորդներին։ Քանդակի այնպիսի ձև են դրված, որ երեխաները աննկատ չանցնեն քանդակի կողքով, տեղադրվելու է մոտ 5 մետր տրամաչափով և 275 մետր բարձրությամբ։ Քաղաքի բնակիչները, մայրաքաղաքի հյուրերը մեծ թե փոքր հնարավորություն կունենան, ասենք, նստել նրա կողքին, լուսանկարվել։ Երվանդ Մանարյանը նկարահանվել է մի շարք հայտնի ֆիլմերում, ինչպիսիք են «Հարսնացուն հյուսիսիցը», «Կարինեն», «Քաոսը», «Ընկեր Փանջունին»։ Իսկ «Տժվժիկն ու Տերն ու Ծառան» հենց նրա գրած սցենարով են նկարահանվել։ Սիրված արտիստը մեծ դերակատարություն է ունեցել նաև տիկնիկային թատրոնի գործունեության տարեգրության պատմության մեջ։ Դա է պատճառը նաև, որ որոշում է կայացվել արձանը տեղադրել Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնին հարող տարածքում Սայաթ-Նովա 4 հասցեում։ Ես չափազանց շնորհակալ եմ իմ նկատմամբ ցուցաբերած բարձր վստահության համար։ Քանդակագործ Արմենակ Վարդանյանի խոսքով էսքիզը ստեղծելիս ոգեշնչվել է «Հարսնացուն հյուսիսից» ֆիլմում Մանարյանի կերտած կերպարից։ Արտիստի ձեռքին իջ մարմնավորած տիկնիկներից մեկն է լինելու։ Աշխատանքը խաղարկային է, մի քիչ գրոտեսկային հումորով։ Չափերի առումով շատ մեծ չեն կանոն, որպեսզի ժողովուրդը հետը շփվի, այսինքն ինքը մայթի վրա է դրվելու։ Շատակը վերաբերում չադրվի, բայց որ պատվանդավ գոյություն չունի։ Խարակտերը տեղ դալնելու ամեն ինչ տեղ դալնելու։ Քանդակի էսքիզը ընտանիքի անդամների ու հարազատների կողմից մեծ ոգևորությամբ է ընդունվել։ Հայտնի ու սիրված դերասանի արձանը նախատեսվում է տեղադրել 2024 թվականի աշնանը։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։